Պարոն Ջոբանյան, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Հարցեր կան, որոնց հետ կապված ունեն դուք ձեր տեսակետը։ Հայաստանում ճշտամ դիպուկահանի գրակոչից հայկական կողմունի մեկ զոհ, մեկ վիրավոր, ձեր դիտարկումները երասի հետ կապված, մենք տեսնում ենք, որ երասխոս չէ սահմանափակում, երասը անընդհատ ճշտամու դիտակետում է, նոր շեն, ռամբորդ ճշտամ ուղղությամբ էլ մենք տեսնում, թե ինչ անշնամին, հոգեբանական շնչման է փորձում ենթարկել Արցախում, ինչ է անում գրակոչներով, այս ամեն ինչ հետ կապված ձեր կարծիքը։ Երասխավանի ուղղությամբ սադրանքների ադրբեջանցիների կողմից դրանք նորություն չեն և անսպասելի չեն և լինելու են խիստ շարունակական, որովհետև երասխավանում տեղի բնակիչների, Արմաշ գյուղի բնակիչների, Հարակից Սուրենավան գյուղի բնակիչների և համատեղ այդտեղ գտնվող մեր բանակային միավորումների հետ միասին իրականացում են բավական լուրջ լայնամասշտաբ պաշտպանական շինարարական աշխատանքներ և բնականաբար է, որ ադրբեջանցիները սա անհանգստացնում է և իրանք ամեն կերպ դա պետք է խոչտոտեն և բնակչության նվախացնելով և սադրանքներ կազմակերպելով հնարավորինչափ խանգարել այդ գործընթացի շարունակությանը։ Ինչ վերաբերվում է Խրամոտին, այստեղ իրավիճակը շատ ավելի խորն է և շատ ավելի լուրջ ու վտանգավոր։ Բավական վերջերս նոր նշանակված ուրեմն խաղապահների հրամանատար գեներալ Վոլկովի հետ կապված Ադրբեջանը ունի շատ լուրջ ուրեմն դժգոհություններ, մեղադրում են նրան հակա-ադրբեջանական կեցվածքի մեջ և անծայրածիր հայամետության մեջ, սա մեկ կողմից և մյուս կողմից բերում են մի օրինակ, որտեղ որ ռազմական գործողությունների ժամանակ գեներալ Վոլկովը ձախողվել է ուրեմն ադրբեջանցիների հետ մի հատվածում և ունի շատ լուրջ վրեժ խնդրելու խնդիր ադրբեջանցիներից և այս փաստը մատնանշելով ադրբեջանցիները արդեն պահանջ են նշանակել հրատապ կերպով փոխել Վոլկովին և որպեսի ավելի այսպես իրենց պահանջը լինի այսպես ասաց հիմնավորված, նրանք փորձելու են իրականացնել բազմաթիվ սադրանքներ, այդ սադրանքներում մեղադրել Հայաստանի և այդպես էլ արել են, հայտարելով, որ երկարաժամկետ ծավալով հայերը իրականացնում են սադրանքներ հայ-ադրբեջանական սահմանում, ադրբեջանցիների դեմ և սա արվում է հենց գեներալ Վոլկովի ուրեմն անմիջական արկածությամբ և ղեկավարությամբ։ Բնականաբար, որ գործողությունները Խրամոտում այս պահին լինելու են նույնպես շատ ակտիվ և շարունակական, ադրբեջանցիները անընդհատ իրականացնելու են բազմաթիվ սադրանքներ և այդ սադրանքներում մեղադրելու են Հայաստանին։ Ամենավատը այս ամեն ինչի մեջ նաև, որ որևից է հակադրական և որևից է հակակարոշչական գործունեություն հայկական իշխանությունները այս ուղղությամբ չեն կատարում և որևից է տեսակի իրենց գործնեությունով փաստացի թողել են անպաշտպան և որևից է ձևով չարդարացված ռուս խաղապաների ներկայությունը Արցախում։ Արվում է սա դիտավորությամբ, թե ոչ, դժվար է ասել, ես միայն կարամ ասեմ իմ անձնական կարծիքը, ես կարծում եմ, որ սա արվում է դիտավորությամբ։ Եվ խոսում է նրա մասին, որ ինչպես և արդեն այսօր այդ թվում նաև ռուսական ուրեմն մամուլում, Տելեգրամյան ալիքներում և նաև արդեն հայկական որոշ լրատվական միջոցներում խոսում է նրա մասին, որ Ռուսաստանը արդեն ակնհայտ տեսնում է մեր իշխանությունների երկնակի խաղը կապված հայ-ռուսական հարաբերությունների հարցում։ Այսինքն առ երես հանդիպումների ժամանակ Փաշինյանը խոսում է
Ռուսաստանի առաջնորդի հետ դաշնակցային հարցերի եւ դաշնակցային ուրեմն պարտականությունների կատարման մասին, սակայն Հայաստանում համապատասխան ուրեմն իրեն հանդիսած իր տրամադրության տակ գտնվող համաճկային ուժերի, որոնք իբր թե ընդդիմադիր են, իրականացնում է շատ ակտիվ արևմուտքին դուրեկան քաղաքականություն եւ բարձրացնում է եւ ուժեղացնում է հակառուսական տրամադրությունները Հայաստանում։ Իմ կարծիքով սա ուղղակի շատ վտանգավոր է հենց Հայաստանի անկախության եւ պետականության համար, եւ ես կարծում եմ, որ սա փայլուն ձևով գիտակցում է Հայաստանի Հանրապետության ներքին գերագույն եւ դա անում է գիտակցաբար եւ դիտավորությամբ, իրականացնելով թուրք-ադրբեջանական հատուկ ծառայությունների կարգադրությունը։ Ես քեփ պարոն Չոբանյան, տեսեք, քան ռուս-ուկրաինական պատերազմին, այս պատերազմը հիմա ինչպես կդինամատեք տարածաշրջանում իրապես եւ առհասարակ աշխարհում իրողություններ են փոխվում, սա ինչ ազդեցություն կունենա Հայաստանի վրա եւ Հայաստանը ինչպես ինչպեսի կեցվածք ունի այս ամենում։ Հայաստանի կեցվածքը ընդհանրապես սկզբից չգամ, վերջից գամ ձեր հարցին, ընդհանրապես ոչ մի կեցվածք չունի, այսինքն ոչ արդարացնող, ոչ մեղադրող, ոչ քննադատող, ընդհանրապես ոչ մի կեցվածք չունի։ Եվ փաստացի, եթե ինքը դաշնակից է Ռուսաստանին, եւ ի տարբերություն նույն Չինաստանին, Բելարուսիային եւ այլ հանդիսացող Պարսկաստանին, հա, Հայաստանը հայտարելով իր դաշնակցությունը Ռուսաստանի ընդհանրապես քաղաքականության եւ Ռուսաստանի դաշնակից հայտարելով հանդերձ, կեցվածքի մեջ դրսեւորվում է բացարձակապես ոչ մի բան։ Սա նույնպես շատ վատ ցուցանիշ է եւ շատ վատ ազդակ է։ Ռուս-ուկրաինական պատերազմը իմջարեց ինքը շատ հետաքրքիր անդրադարձունի նաև հայ-ադրբեջանական հարցերի շուրջ, որովհետև եթե դուք հիշում եք, ես անընդհատ ձեր եթերում խոսել եմ սպասվելիք շատ մեծ եւ բավական շուտ իրականացվող պատերազմի մեր հանրապետության տարածքում, եւ մտահոգություն էի հայտնում, որ այս իշխանությունների պարագայում այն դեպքում, երբ որ կատարյալ ձևով ոչնչացվում է հայոց ազգային բանակը եւ բացարձակապես ջնջվում է հայ հասարակության մեջ հայրենիքի նկատմամբ սերը, ազգային արժեքների նկատմամբ սերը եւ մնացած այլ կարեւորագույն մեր ազգային ինքնության արժեքները, կդառնան մեզ համար աղետալի եւ բնականաբար դա մեծ մտավախություն էր առաջացնում, բայց եթե հիշում եք, մի փոքր ցած շեղվել եմ ձեր հարցից, մինչև ռուս-ուկրաինական պատերազմի սկսվելը եղավ մի շատ անսպասելի հանդիպում Ալիևի հետ Ռուսաստանում, ուրեմն Պուտին Ալիև հանդիպումը, որտեղ որ կնքվեցին շատ խորը դաշնակցային ուրեմն պայմանագրեր։ Մինչ այդ Ռուսաստանը հրավերք էր ուղել նաև հանդիպման համար Փաշինյանին, սակայն այդ հրավերքը ուրեմն ժամանակը հատվածով բարձրաձայնեցին մարտ ամսվա կեսերին։ Սա պատահականություն չի, սա գործընթաց է։ Ես ենթադրում եմ, որ Փաշինյանին տվել են հնարավորություն եւ ժամանակ, որպեսզի ինքը հայտնի իր դաշնակցությունը Ռուսաստանին Ուկրաինայի հետ հրահրված պատերազմում, եւ միայն այդ դեպքում կլինի հանդիպումը Պուտին-Փաշինյան ուրեմն չափում։ Իսկ Ադրբեջանի հետ հանդիպումը, ինչպես մեր հատկապես ծայրահեղ, այսպես հակառուսական մեր իշխանությունների օկտին եւ մեր իշխանությունների դաշտում գործող տառաբնույթ տականքներ, օրինակ այսպես կոչեցվել ժողովրդական
Բևեր եւ դրանց նմանակից Խզմալյաններ եւ այլ տեսակի ազգի պետական դավաճանները ես համոզված եմ իշխանապահության ժամանակ սրանք դատվելու են այս իշխանությունների հետ միասին որպես պետական դավաճաններ խիստ հավասարության նշանի պարագայում ուրեմն սկսեցին քննադատել Ռուսաստանին որ տեսակ սենց եւալեն իրականում խիստ հակառակն է Ռուսաստանը բացառեց Ադրբեջանի կողմից հարձակումը Հայաստանի վրա երբ կսկսվեր հայ-ռուսական այդ ռուսական եւ ուկրաինական ներողություն ուրեմն պատերազմը որին շատ սենց անհամբեր սպասում էր Թուրքիան եւ Ադրբեջանը որ Ռուսաստանը հենց հարձակվի Ուկրաինա վրա անմիջապես պետք է հարձակվի Հայաստանի վրա Ռուսաստանը այդ քայլով սա բացառեց եւ մոտակա ժամանակ ես հիմա արդեն բացառում եմ որ Ադրբեջանը կսկսի որևէ լայնածավալ ուրեմն հարձակում Հայաստանի դեմ որովհետեւ սա կլինի բոլոր պայմանավորվածությունների խզում Ռուսաստանի հետ եւ անմիջական գործողություն կոնկրետ Ռուսաստանի դեմ ոչ թե Հայաստանի դեմ առաջին հերթին իսկ Թուրքիան Թուրքիան բնականաբար ստեղ պիտկա նույն քաղաքականության մեջ լինի ինչ Ադրբեջանը որովհետեւ նույն վտանգների մեջ նաեւ Թուրքիան է եւ հարկեմ համարում նաեւ նշել որ նույնիսկ ռուսական բավական լուրջ քաղաքագետներ, որոնք ունեն շատ լուրջ ուրեմն անալիտիկայի համբավ, ուրեմն կանխագուշակում են, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո սպասում է հենց կոնկրետ նաև հերթական ռուս-թուրքական պատերազմը, որովհետև Թուրքիան այս պահին իրականացնում է բավական վտանգավոր գործառույթներ կապված Ռուսաստանի հետ եւ փաստացի ցուցաբերում է իր այսպես շնամակա դրսևորումը հենց կոնկրետ Ռուսաստանի դեմ։ Այսօր մենք շատ լավ գիտենք, որ Թուրքիան շատ մեծ ներգրավվածություն ունի Ուկրաինայի կազմում Ռուսաստանի դեմ պատերազմելու հարցում, սա նաև անօթաչու սարքերի մատակարարումն է, ուրեմն Սիրիայից վարձկանների, ուրեմն արդեն մինչև 400 վարձկան փաստացի հաստատված եւ ապացուցված է, որ Թուրքիայի ուրեմն խողովակներով արդեն ներկայացել են եւ ընդգրկվել են Ուկրաինայի այսպես կոչեցյալ միջազգային լեգիոնի կազմում եւ եթե չեմ սխալվում արդեն նույնիսկ ունեն իրենց առաջին այսպես մարտական մասնակցությունը Ռուսաստանի դեմ ուրեմն եւ բնականաբար Թուրքիան պետք է շատ զգուշ լինի որովհետեւ Ռուսաստանը բնականաբար Թուրքիային չի խնայելու եւ հաջորդ հարվածը պետք է Թուրքիան հասկանա, որ Ռուսաստանի կողմից լինելու է իր ուղությամբ։ Անցած շաբաթ մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը կառավարության հարցպատասխան ժամանակ ազգային ժողովի անդամներից նորից մեղադրեց նախկինների դավաճաններն են, քաղաքիներն են, մաս տակ կան պետք լինի այս բանալիները հնչեցրեց, ինչպես է քննարկում այս կեսված Փաշինյանի։ Ուրեմն Փաշինյանի այս կեցվածքը համարում եմ շատ վախեցած եւ հոգեբանական բոլոր հավասարակշռություններից դուրս եկած ուրեմն անձնավորության պահվածք, որը խոսում է նրա մասին, որ ինքը շատ լավ ու շատ գիտակցաբար է մտնում իմ կարծիքով շատ այս պահին արագացված ուրեմն քաղաքական գործընթացներին այլ թվում նաեւ Հայաստանից դուրս Եվ սա շատ լուրջ վտանգում է իր աթոռին եւ դրա հետ միասին շատ լուրջ նաեւ կասկածտակ է դրնում, որ ինքը կհասցնի անհրաժեշտության դեպքում փախնել Հայաստանից եւ այդպես փրկվել։ Ես կարծում եմ, որ ինքը շատ լավ գիտակցում է ուրեմն նրան սպառնացող դատաստանին իր բացառիկ պետական դավաճանության հետ կապված ուրեմն բազմաթիվ ապացուցողական հարցերում։ Մյուս կողմից մենք գիտենք, որ այսօր Հյուսիսային Պողոտայում իրականացվում է ուրեմն ազգային այդ փրկություն, միգուցե ճիշտ չեմ ասում այդ կազմակերպության անունը, որոնք իրականացնում են ստորագրահավաք ազատ ագրակում շարժումը, որը իրականացնում է ստորագրահավաք Փաշինյանի հրաժարականի հետ միաս հրաժարականի համար։ Ես ճիշտն ասած շատ քիչ սպասելիք ունեմ այդ ստորագրահավաքից եւ չեմ համարում, որ
այն ճիշտ կազմակերպված եւ ճիշտ ուրեմն մեկնաբանված է, որովհետեւ գնահատում եմ հետեւյալը, որ ասենք թե հավաքվեց 2 միլիոն ստորագրություն եւ Փաշինյանը տվեց հրաժարական։ Սա ոչինչ չի փոխելու եւ ոչ մի հարց չի լուծում, որովհետեւ իրականում ամբողջ իշխանական պետական լծակը գտնվում է նրա կողմից ղեկավարված, նույնիսկ այնու չեմ ուզում ասել, այդ պետականությանը, հայկական պետականությանը ճշնամի կուսակցության ձեռքերում, ազգային ժողովից սկսած, ուժային կառույցներից սկսած եւ ալենի օրեն անմիջապես Փաշինյանը այնտեղ կնշանակվի մեկ ուրիշը եւ ամուսնությունները լուծված կներ։ Այսինքն ստորագրահավաքը պետք է լիներ համակարգային դեմ, այսինքն կոնկրետ ամբողջ իշխանական կառուցվածքի դեմ, սակայն մյուս կողմից միանշանակ եթե կլինի լուրջ բազմության կողմից հավաքագրված ստորագրություն, որը ես խորհուրդ կտայի, որպեսզի կազմակերպիչները չդարձնեին հրաժարականի պահանջի ուրեմն փաստաթուղթ, ապա սա շատ լուրջ կիջեցնի ուրեմն ներկայ իշխանությունների եւ այս մեր ներքին գերագույն ճշնամու վարքանիշը Հայաստանում այն աշճանի, որ եթե մենք մի պահ պատկերացնենք, որ նրա այդ մատ թափտալուն ժամանակին կծափարեր մոտ առապես 700-800 հազար հոգի մարդ, հիմա լավագույն դեպքում այդ ծափարողների քանակը 5000-ից չի գերազանցում, դա էլ հիմնականում հոգեկան խանգարում ունեցող եւ հիվանդ մարդիկ են։ Հետեւաբար ոչ մի արտարոց եւ լուրջ բան չեմ տեսնում այդ մատթապտալու մեջ, բացի նրանից, որ ինքը հերթական անգամ նվաստացրեց իր արժանապատվությունը, հերթական անգամ ստորացրեց իր մարդկային տեսակը եւ այն մտքերն ու գաղափարը, որ ինքը այս միջև այսօրս փորձել է ասել, խոսել, ներկայացնել, ապացուցելու, որ ցանկացած հարցում եւ ցանկացած բառը պաշարում ինքը բացառիկ ստախոս անձնավորություն է։ Ամենաթողություն թե վախ։ Բնականաբար ամենաթողություն չէ, ամենա այս պարագայում ստեղծված ուրեմն ինքնահավանությունը եւ իր կարծիքով իրան ամեն ինչ հնարավորություն տված եւ ինքը ամեն ինչ իրավունք ունի եւ կարող է անելու այդ հանգամանքը մի կողմից, բայց հիմնականում սա ես կարծում եմ հոգեկան անհավասարակ շրջության դրսևորում է եւ ես կարծում եմ, որ ինքը իրոք իրականում շատ լուրջ հոգեկան ուրեմն խնդիրներ ունի։ Եվ նման ղեկավար մեր կառույցում, մեր պետության գլխում սարսափելի վտանգավոր է։ Ես կարծում եմ, որ բժիշկները այդ ուղղության հետ կապված, այդ մասնագիտության հետ կապված շատ լուրջ աշխատանք ունեն սրա վիճակը ուսումնասիրելու, չնայած կան որոշակի սիմպտոմային դրսևորումներ խոսքի ասվածքի դեմքի միմիկայի եւ արտահայտության մեջ, որ պրոֆեսիոնալ բժիշկները առանց խոր ուսումնասիրություն էլ հիմա կարող են տալ որոշակի ուրեմն ախտորոշում սրա հոգեկան վիճակի հետ կապված, որը ես կարծում եմ, որ նա իրոք հոգեկան խանգարում ունի, այսինքն նա կատարյալ գիժ է եւ այս դայն կարծիքն է իր մասին, բայց լավ կլիներ, որ բժիշկներն էլ պարբերաբար հաստատելով եւ մեջբերումներով եւ փաստային ուրեմն այդ սիմպտոմատիկան ներկայացնելով ուրեմն դրա մասին բարձրաձայնեն, որպեսզի մեր բնակչությունը սկսեր այդ խնդիրը հասկանալ եւ ընդունել։ Ներկում է Վաղուրանսյա, Մոսկվայից է հրավերում, ինչպես գիտենք, ինձ սպասել։ Ես կարծում եմ, որ Ֆրանսիայի իր մեկնելը հիմնականում կախված է նրանից, թե ինչքանով իրան կկարողանան ուրեմն հետ պահեն պրոռուսական ուրեմն պահվածքից այս ռուս-ուկրաինական հարաբերությունների եւ պատերազմի վիճակում։
Եվ ես շատ կասկածում եմ, որ Ֆրանսիա այցելելուց հետո Ռուսաստանը ցանկություն կունենա, հատկապես Պուտինը ցանկություն կունենա, ուրեմն հանդիպել Փաշինյանի հետ, որովհետև Պուտինը այս պահին ըստ իմ ստացված ինձ համար գոնե վստահել է աղբյուրներից, բացարձակապես այլևս չի վստահում Փաշինյանին եւ շատ ուշ կասկածներ ունի նրա ուրեմն Ռուսաստանի մեջքի հետևում արևմուտքի հետ շատ լայնածավալ ուրեմն ինտեգրման հարցում։ Եվ ես շատ կասկածում եմ, որ Ֆրանսիա այցելելուց հետո Ռուսաստանը ցանկություն կունենա Փաշինյանի հետ հանդիպելու։ Բոլոր դեպքերում հնարավոր է սխալվեմ, միգուցե հենց դրա համար Ռուսաստանը ուզենա հանդիպել Փաշինյանի հետ, արդեն կոնկրետ նրա առջև դնել պարտադրական փաստեր, ինչպես դա արեց եւ փաստացի դարձրեց Ռուսաստանի համար խամաճիկ Ադրբեջանի կառավարությունը, միգուցե նույն բանը ստացի նաեւ սրա պարագայում, չգիտեմ, բայց Ֆրանսիա գնալու հիմնական նպատակը ես կարծում եմ Մակրոնը ամեն ինչ կանի, որպեսզի ուրեմն Փաշինյանին հետ վայի ռուսական ուրեմն կեցվածքից։ Արդյոք Ռուսաստանը, ինչպես ասացի, կարող Ռուսաստանից հետո որևէ երկխոսության չգնալ Փաշինյանի հետ, հաշվառելով որ տեսակետ ունենա որ երկաթի խանական Փաշինյանը, արդյոք այդպես կլինի Պարչովանյան, որովհետև ըստ էության Ռուսաստանը հարցաշրջանում հիմա շատ կարևոր քիչ երկություն եւ այս կողմից էլ Հայաստանի ձեռքից բաց թողնելու քայլի կլինա։ Նայեք, Հայաստանը ուրեմն բոլոր դեպքերում Ռուսաստանի համար խիստ կարևոր եւ խիստ անհրաժեշտ մի տարածաշրջան է։ Ռուսաստանը քաչ գիտակցում է, որ Անդրկովկասում եւ Ադրբեջանը եւ Վրաստանը իր համար դաշնակից չի, եւ եթե նույնիսկ կան լավ հարաբերություններ Ադրբեջանի հետ, ապա դա շատ ժամանակի առումով շատ կարճատև մի երևույթ է լինելու, եւ այն որ Ադրբեջանը շատ ավելի պրոթուրքական կեցվածքի եւ ուղղացություն ունի, քան պրոռուսական, Ռուսաստանը դրանում չի կասկածում եւ փորձ ցույց է տալիս, որ Ռուսաստանը բավական գրագիտ է կազմակերպում այս պայն իր սեփական անվտանգության շահերի պաշտպանությունը, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ 8 տարի համբերել Դամբասի ուրեմն հետ կապված հարցերում սա ուղարկի դրսևորում չէր համբերության, այլ Ռուսաստանը ուղարկի շատ ակտիվ պատրաստվում էր բոլոր այն միջոցառումներին, որ ռազմական գործողությունները սկսելուց անմիջապես հետո կկիրառվեր Ռուսաստանի նկատմամբ, խոսքը գնում է այդ պատժամիջոցների եւ այլ տեսակի ուրեմն սպառնալիքների հետ կապված։ Հետեւաբար, նայեք, մեզ համար բոլոր դեպքերում խիստ կարևոր եւ խիստ ուրեմն դրական չափանիշը, որ Ռուսաստանը այս պայն պայքարում է Դոնբասի եւ Լուգանսկի համար, եւ մինչեւ այդ Վրաստանում էլ նաեւ ճանաչել է Աբխազիայի եւ Օսիցիայի ինքնիշխանությունը, հա, եւ Ղարաբաղյան հարցը ինքնիսկյան դառնում է մի կարգավիճակի մեջ, որ հենց այն պահին, երբ որ մեր իշխանությունները դառնան ազգային իշխանություն եւ կճանաչեն Արցախը, ուրեմն անմիջապես նաեւ Ռուսաստանը կճանաչի Արցախը, նույն րոպեի, նույն վայրկյան, նույնիսկ զուգահեռ, միևնույն ժամանակ։ Եվ սա Ռուսաստանի համար շատ կարևոր է, որովհետև Ռուսաստանը շատ լավ գիտակցում է, որ ինքը շատ սահմանափակ ժամանակային ուրեմն տարածք ունի Արցախում իր խաղապազորքերը պահել, որովհետև այնտեղ 2 տարին անցել է, մնացել է 3 տարի, եւ այդ խաղապազորքերի դուրսբերման ընդհանրապես մի հատ այսինչ ադրբեջանցիների մատի այսինչ շարժումով ինքը ստիպված է լինելու դուրս բերել, եւ այդ բևեռական ապուշանասուններին էլ ես ճիշտ ասած հարց ունեմ, հենց այս պահին որ դուք այդքան sense ինտենսիվ պահանջում եք Ռուսաստանը դուրս բերեն Արցախից, Արցախին պաշտպանողը ով է լինելու, դուք
դուք գնալու եք, կրվեք այդ պահին, այս պահին, դուք 44-օրյա պատերազմի ժամանակ ինքներդ որտեղ եք, որ մի Արցախի առաջնային գիծ պաշտպանող գործընթացի մեջ ներգրաված եք եղել, բացարձակապես ոչ մի, ես կոնկրետ ձեզ դիմում եմ, որ նման պահանջ ներկայացնելը նշանակում է դավաճանություն պետական մեր ուրեմն շահերին, դուք պետական դավաճաններ եք, դուք թուրք եք, բևեռականներ եք, եսիմինչեր եք, խզմալյաննականներ եք, ուրեմն դուք պատկերացնում եք, սկսած ձեր առաջի ուրեմն արցախյան պատերազմից, ուրեմն Ուկրաինան ամենալայնածավալ կերպով ներգրաված է եղել Հայաստանի դեմ պատերազմի մեջ, առաջի արցախյան պատերազմում բազմաթիվ քանակությամբ տանկեր են վաճառվել, ուղարկի ամենասենց թեթև էժանային սենց ուրեմն գներով Ադրբեջանին, մեր դեմ են աշխատել շատ բարձր որակ ունեցող, որակարում ունեցող ուկրաինական սնայպերներ և մեր դեմ են ամբողջ ուրեմն թռչկային անձնակազմը, այսինքն ինքնաթիռների ամբողջ անձնակազմը գրեթե եղել են ուկրաինացի օդաչուները։ Մենք դեպք ունենք, երբ որ մենք մի ուկրաինացի օդաչուին երկու անգամ ենք ձերբակալել, առաջի արցախյան պատերազմի ժամանակ ձերբակալել ենք, համարել որ քրիստոնյա եղբայրը մեղանչել է, ներողություն է խնդրել, խոստացել որ այլևս չի պատերազմելու Հայաստանի դեմ, իրան թողել են, գնացել է Ուկրաինա, եւ ընդամենը ամիսներ անց նորից ինքը հայտնվել է մեր ուժերի ուրեմն ձերբակալման պարագաներում։ Նույն բանը եղել է նաեւ այս պատերազմի ժամանակ, եւ մենք շատ լավ հիշում ենք, թե ինչպես ամբողջ ուկրաինական ուրեմն փողոցներում ուրեմն մեծ ծավալով ուրեմն բաներների վրա Ուկրաինան ուրեմն ողջունում էր եւ շնորհավորում էր Ադրբեջանին եւ համարում էր, որ Ղարաբաղը դա Ադրբեջանն է։ Եվ այս պարագայում մենք ունենք հիմար անասուններ, որոնք ուկրաինական դոշը գրկած կարող են գնալ եւ պայքարել ինչ որ Ուկրաինայի հատուկ Ուկրաինայի Ռուսաստանի դեմ։ Սա ուղղակի հայկական էլեմենտներ են, որոնք որևէ թե առնչություն չունեն մեր հայկական պետականության հետ։ Շնորհակալություն, պարոն Չովանյան, ես եմ շնորհակալ։